Սիրելի հետևորդներ ջան, բարի կեսօր, բարի լույս, ինչպե՞ս եք, ինչպե՞ս ա ձեր տրամադրությունը։ Իմ տրամադրությունը շատ, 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 շատ բարձր ա։ Այսպես տրամադրություն ունեմ, քանի սենց արեցինք, չենք մոռանում լայքերի մասին, եթե հավանում եք մեր տեսանյութերը։ Ողոց, էս սենյակից վիդեոներ չեմ արել, չէ։ Մի ասում եք, էս գարունկվա կեսին գնամ թող Ալեքսը զբաղվի, մի հատ հարցնեմ։ Ալեքս, երեկ լավ քեֆ արիր, գոհ էիր։ Հա, գոհ եմ։ Всё, ախպերություն։ Եկեք գնամ դուրս, թող երեխեն ինքը իրա համար, իրա զբաղմունքն անի։ Ես էլ ուզում եմ ձեր հետ միասին մի քիչ զրույց անեմ, սիրելի հետևորդներ ջան։ Հյուրերս տանը ներքև են, ներքև տաք էր, լավ էր, իրանց տեղավորել եմ ներքև։ Ես էլ Ալեքսի հետ գիշերվա ժամը 2-ին ենք պարկել, Dream Park-ից եկել ենք ժամը 12-ին։ Հիմա էսա հերթով, շարքով, կարգով սաղ ասեմ, որը ոնց ենք արել։ Ուրեմն, երբ որ գնացի իմ ընկերուհի Ռոզայի հետ Dream Park կոֆե խմելու, այդ տեղը շատ սիրեցի։ Ու ասեցի, всё, ստեղ ա լինելու մեր ծննդյան արարողությունը, տանը չէի ուզում, որ վեր կենամ, այսենց մաքուր, սիրուն, տան մեջ մնամ, էլի, տան անելու բան չունենամ։ Նախորդ տարի, անցած տարի հասկացա, որ էլ են վախտը չի, էլ են առողջությունը չկա, էլ են թռի-վռի ոտքերը չկան, որ վերև, ներքև, վերև, ներքև, մի խոսքով, ու ասեցի, սրանից հետո ինչ էլ լինի, ոնց էլ լինի, պիտի արդեն դրսում լինի, նամանավանդ իմ երեխի տոնը, ու կամաց-կամաց գալու ա նաև այն վախտը, ասել եմ, չէ, որ ինքն իր ընկերների հետ վեր կենա գնա, միտեղ իր համար ուտի, խմի, քեֆ անի, թողի գա։ Ոնց մենք արել ենք երեկ, բայց արել ենք շատ հավեսով քեֆ, շատ լավ քեֆ։ Ես շնորհակալ եմ առաջինը Աստծուց, որ այդ ամեն ինչը կարողանա իրականացնեմ։ Հաջորդը շնորհակալ եմ բոլորիցս, իմ ամուսնուց, իմ բարեկամներից, իմ օնլայն բարեկամներից, իմ օնլայն հարազատներից, իմ արյունակից բարեկամներից և բոլոր այն մարդկանցից, ովքեր իմ երեխայի տոնը տոն դարձրին, ըհը, Մարետան մեսենջեր արավ, որ զարթնել ենք, արի։ 2 րոպե զրուցեմ ու իջնեմ ներքև, սիրելի հետևորդներ ջան։ Ուրեմն երկար էի մտածում Ալեքսի ծնունդը ոնց անեմ։ Մեկ մտածում էի ես, մաման, ինքը գնանք միտեղ։ Հետո հասկացա, որ չէ, ճիշտ ա, որոշ իրադրություններ կան, վերջը չեմ ուզում անդրադառնամ լավ ու վատ տղա խաղալու, բայց դա չի նշանակում, որ պետք ա երեխա չլինի իրա ծնունդին։ Երեկ իրա դասղեկը դասարանում էլ հաճելի ձևով անց էր կացրել Ալեքսիս ծննդյան տոնը, տեսահոլովակ նկարահանել ուղարկել ինձ, ինչի համար որ շնորհակալ եմ մեր շատ սիրելի դասղեկին, մարդը ինչքանով կարում ա, միշտ լավն ա անում մեզ, հետո պետք չէ էլի սենց կենտրոնանալ զուտ իրա վրա, քանի որ ամեն տանից մի ձևի երեխա ա դուրս գալիս ու ամբողջ մեղքը երբևիցե ոչ մի անգամ պետք չի թողել ուսուցչուհու կամ ուսուցչի ուսերին։ Ինչևէ, ուրեմն 10 երեխային մեր երեխեքը, հյուրերը, շնորհակալ եմ նաև իրանց ծնողներին, որ դաստիարակել են այդ ձևի լավ պահվածքով, ընկերասեր, ոչ թե սեղանի ընկեր, ընկերասեր, ձեռք մեկնող երեխեք են դաստիարակել, ինչի համար որ այսենց եթերով էլ եմ իրանց ասում, շնորհակալ եմ շատ, շատ, շատ ու շատ։ Երեխեք էին, ծնողներ էլ կային, ում չեմ ուզում էլ ոչ մեկին ընկերուհի ասել, որովհետև այդ բառը ես իմ կյանքից վերացրել եմ։ Էն ձևի լավ մարդիկ են իմ կողքին, էն ձևի դրական աուրա ստեղծող, իմ մաման բոլորիս հետ հավասար մի բան էլ առավել ուրախացավ։ Ալեքսիս դասընկերուհիներից Նատալիի մաման, ովքեր իմ համաքաղաքացիներն են, գիտեն, արտակարգ ձեն ունի, Նատալին էլ ա երգում, այն որ ոչ թե երգում ա, խզարում ա, այ տենց երգում ա, երգում ա նաև Միլենան, Միլենան մի ուրիշ երեխա ա, մի ուրիշ ուրիշ պահվածքով, քնքուշ, նրբիկ, հեզիկ, նազիկ, էլ չասեմ մյուս Նարեյզ մասին, ով առաջի դասարանից միշտ իր այն պուճուրիկ, մուճուրիկ չափսերին միշտ ինչով կարեցել ա Ալեքսիս օգնել ա։ Էլ չասեմ Վիկայի մասին, Վիկային շատ եք տեսել, էլ չասեմ Արմանի մասին, դաստիարակված, շնորհքով, պահվածքը տեղը երեխա, առավել ևս մեկը մեկից լավն են, սիրելի հետևորդներ, Մարկը, առավել ևս Ժուլ Վերը, էլ ովքեր կային, Աստված ջան, բոլորի ծնողներին շնորհակալ եմ, որ կարողացել են այդ ձևի երեխեք դաստիարակել ու Մարտունը, Մարտունը, որ մեկը մեկից լավն են, մեկը մեկից ընտիր երեխեք են, այն որ ուրախ եմ, որ այս ժամանակաշրջանում կան տենց լավ մարդիկ, սիրելի հետևորդներ ջան։ Մենք մեր համար քեֆ արինք Dream Park-ում։ Գիտեք, երբեմն խոսակցություններ ալնում, որ վայ, ես ինչ տեղը չգնաս, թանկ ա։ Իմ համար կարևորը մարդկությունը չթանկանա, եւ այո, տեղ էլ կա, որ իրոք թանկ ա։ Բայց եթե բնութագրեմ Dream Park-ը, նախ ասեմ, որ արտակարգ, աննկարագրելի համեղ խոհանոց ունեն, անբացատրելի համեղ խոհանոց ունեն։ Ես իմ հատուկ շնորհակալությունն եմ հայտնել ընդեղի խոհարարին, սպասարկող մարդկանց միջոցով, սիրելի հետևորդներ ջան։ Էլ չասեմ սպասարկման մասին, սիրելի հետևորդներ ջան, ուշադիր, շնորհքով, պահվածքով, մոտեցման ձևը յուրահատուկ։ Էլ չասեմ տաքության մասին, տեղ կա չէ, կափսոսան, որ օրինակ, վայ, շատ չմիացնենք, էս չանենք, էն չանենք, չկար տեղ նման բան, սպասքը ժամանակակից, տեղը աննկարագրելի սիրուն։ Ափսոս, որ քամին չթողեց մեր այդ happy birthday պահը դրսում էր Սաթենս կազմակերպել, իմ համաքաղաքացի Սաթենի մասին ա խոսքը, որ տարիներ շարունակ միշտ իրանից եմ օգտվել, միշտ տեսանկյունում, գիտեք, եղել ա զարդարված ֆոյե եւ այլն եւ այլն, բայց այս տարի չէ, չեղավ տենց։ Աննկարագրելի լավ ժամանակ ենք անցկացրել։ Ինչ պատվիրել է, իմ համար ամեն ինչ արժեր, երբ որ մաման ասավ քաբաբը լավն էր, խորովածներ ինձ հետաքրքիր, ասի հլա տենամ ինչ անմահական են, որ բերանիդ մեջ հալվում էր։ Էլ չասեմ աղցանների մասին, մեկը մեկից լավը, մեկը մեկից համով ու անգամ հացիկները լրիվ, չգիտեմ, անհամ բան չկար։ Էլ չասեմ Սոնային ինչքան եմ շնորհակալ, որ իմ երեխի տոնը ժողովուրդ քեֆի վերածեց, ափսոս YouTube հարթակը չի թողում, որ էն ոնց որ մենք քեֆ ենք արել, այ տենց նկարահանածս տեղադրեմ YouTube հարթակում։ Չկա նման բան, այ մի քիչ առաջ էլ իրա հետ խոսում էի, անբացատրելի ձևով քեֆ ենք արել, զանգել եմ իրան, ասում եմ, շնորհակալ եմ էլի, որ մեր օրը տոն դարձրիր, Անահիտ ասում ա, ես եմ քեզ շնորհակալ, ասում եմ, չէ, ասում ա, Անահիտ, գիտես ինչի եմ ես քեզ շնորհակալ, ասում եմ, ինչի, ասում ա, ես, Ալեքսին շատ սիրում եմ, ասում է, բայց որ այդքան տենց հավեսով քեֆ անենք, ես չէի էլ պլանավորել, որ կերել ենք, խմել ենք, Արմենիայի վարդագույն շամպայն ենք խմել, շատ-շատ լավն էր, շատ-շատ համով էր, այն որ ալկոհոլի պահը քիչ ա ալնում, ես որ կարողանում եմ օգտվեմ, բա երեխեքը, տղեքը ինչքան իրանց լավ պահեցին, ես գինի էի վերցրել, բայց աչքի պոչով հետևում էի, դե մեր առիթները մեր, միշտ նայել եմ, դասղեկը մեր սիրելի Չատինյանը միշտ ասել ա, երեխեք, մի բաժակից ավել չի կարելի, ու այդ չի կարելին և իրանց տանից ա եկել, և ուսուցչուհուց ա եկել, ժողովուրդ, նույնը եղավ մեր մոտ, ամենքն իրանց մաղթանքը հավեսով ասին, ուղղակի նորից եմ ասում, YouTube հարթակը չի թույլատրում, որ երգի տակ թե էն ինչ քեֆ ենք արել, թե էն ինչ, ոնց են ասում, կերուխում ենք արել, որ աննկարագրելի էր։ Դրանից առաջ էլ ասում էի, չէ, որ Հունաստանից հյուրեր եմ ունենալու, ու չգիտեի երբ են տուն գալու, ես մտածում էի մինչև կեսօր տուն կգան, հացի պատրաստություն էի տեսել, գիտեք, բան, էտա մարետա էս հետ կապի եմ ելնում, որ մի խոսքով իրանք եկան, հասան ժամը 8-ին, միանգամից դրին պարկ։ Ես չգիտեմ դրին ա, թե դրիմ ա, եթե սխալ եմ, ինձ կուղղեք, ես դրանից չեմ նեղանում, չեմ վիրավորվում։ Իրանք էլ եկան, այն որ թե Վիկայի մաման, թե Սոնան, թե մաման դե իրանց ճանաչում էր, հետաքրքիրը նա էր, որ մի մամա ու երեխա կային, իրանց ծնունդն էլ էր այդտեղ, այդ happy birthday պահը, երբ որ արդեն դրսից ներս ա գալի, էս Ալեքսը շվարած, սենց պատուհանի տակ կանգնած նայում ա, որ Սաթենը ոնց ա էլի ուրշիմար happy birthday անում, կարմիր գորգ անում, ասում ա, մամա, այն Սաթենը չէ, ասում եմ, հա, խելոք մնա, դա քունը չի, դա ուրիշ երեխա ա, սպասարկող անձնակազմից մի տղա Արմանը մոտեցավ, ասում ա, մի հատ մամա ու տղա երեխա, իրանք էլ ծնունդ ունեն, որ այս կողքի սեղանը նստեն, ինչ կլինի, իա, ոնց թե ինչ կլինի, սկզբից դե մարդիկ տենց ուզեցին, նստեցին կողքի սեղան, հետո ընկերացանք, մեր սեղանից ձեր սեղանը, ձեր սեղանից մեր սեղանը, էդ հայ ենք, չէ՞։ Ու երբ որ արդեն, չգիտեմ, մաման են ինչ մեծ բավականությունով, մամայի ընկերուհի Երանը, ընկերուհի աղջիկ, չգիտեմ, այդ աղջիկը մամային մոքա ասեմ, մորքուրա ասեմ, մի խոսքով, հավաքվել էինք հարազատ շրջապատով։ Մարետաս երբ որ եկավ, ես մի քիչ սենց կացուկամի մեջ ընկա, ասում եմ, Աստված իմ, էս կնիկը այդքան իրիկունվանից ճամփայ ա թռվում, Սալոնիկից Աթենք, Աթենքից Երևան, Երևանից Դրիմ Պարքը մի էլ ստեղ էսքան ինչ անի էս կնիկը։ Էտա չէ, տեսա, որ իրան էլ լավ եղավ, հավես վիդեոներ արինք, Մարինայիս ուղարկեցինք, ուրախացանք, պարեց, ասում ա, բայց ես սենց չէի ուզում, ես ուզում էի հագնվեի, քսվեի, դզվեի, ոչինչ, կարևորը քեֆ անելն ա, մի խոսքով։ Ու ծնողները զանգում են, ասում եմ, մինչև 9 անց կես, ինչ 9 անց կես, երբ որ երեխեքը 10 անց կես են տուն գնացել, ու երբ որ երեխեքին տանում եմ տուն, դե ովքեր վերջ էլի, ում ես տարա, ում իրանց պապա մաման եկան, մի խոսքով, Մարետայիս էլ բերեցի, ասում եմ, ոնց հասկանում եմ, կուզես, չէ, գնաս, հանգստանաս, ասում ա, ճիշտն ասաց, հա, եկել եմ ժողովուրդ, իրանց թողել մեր տանը, առանց որևիցե հետին մտքի, իրանց ճանաչում եմ տարիներ շարունակ, իրանք այն մարդիկն են, որ երեկ քուր են ու ինձ ասում են, դու էլ մեր պուճուր քիրն ես, ու երեկ իրանց պահվածքով, իրանց պահվածքով ու արարք, Էտով Ալեքս, հա, սա հենց գիտեմ, ջվում են, իրանց պահվածքով ու արարքով դա ապացուցեցին։ Խոսեմ նվերներից, նվերները հիմնականը եղել ա գումարի տեսքով, անգամ մաման ա գումար տվել, Ես չէի ուզում կոնկրետ մամայից, այ մամ, ասում եմ, բրախի, պետք չի բան, ասավ, չէ, կնեղանամ մի խոսքով։ Մյուսն էլ, ինչ որ ստացել ենք նվեր, հեսա իջնեմ ներքև, Մարետաս մի հատ իջա տեսա քնած են, ժամը 11:30 է արդեն, ասի լավ, հեսա իջնեմ ներքև, հարմար պահը կբռնացնեմ, սիրելի հետևորդներ ջան, ցույց կտամ, իմ ուրախությունը ձեր հետ կկիսեմ։ Իսկ այս պահին Ալեքսիս էլ ասեմ, իջնենք ներքև ու տենամ ինչ կա չկա։ Արի գնացինք, Ալեքս, ներքև։ Բայց փոխվել։ Ընդեղ ա շորերը, տարի, շոր, մոր, ոչ մի բան չունենք, դրսի շորերը կթողանք ստեղ ոչինչ, իջնենք ներքև, շոր հագնենք, տնային շորերը մեր հագնենք, կոֆե մոֆե անենք ու տենամ ինչ եմ անում, ոնց եմ անում ու իջի գնա, Ալեքս ջան։ Աղբորս հետ ա խոսում։ Ալեքս, գալիս ես։ Այ սենց բան էր, շտատիվս երևի թե ստեղ դնեմ, իրա տեղում, ինչ լավ ա, որ ստեղ էլ ունեմ, էլի։ Շտատիվ։ Գնանք ներքև, սիրելի հետևորդներ։ Ալեքս ջան։ Այո, լավ կերախմի։ Հա։ Բարլուս Աբոյ ջան, հա, հա։ Բարլուս Դավիթ ջան։ Ինչ կա։ Դե ով նկարում եմ, չի խոսում։ Այ Դավիթ, Դավիթ։ Ահա, ստես աս թողամ, հետո կգամ կհավաքեմ։ Ու իջի Ալեքս, սառար։ Իջնենք ներքև։ Ահա։ Այսենց բաներ։ Դրսում ցուրտ ա, այսօր ցուրտ եղանակ ա, սիրելի հետևորդներ ջան։ Ստեղ էլ պակեմ։ Սառն ա։ Բացի դուռը, բացի։ Հա։ Всё։ Իջանք ներքև, նվերներս ցույց տալու։ Էսա կոֆե մոֆե տնամ ինչ ենք անում ու կերևա։ Պս, ասում ա, մամա, ասել եմ, չգնաս, իրանք քնած կլինեն։ Եկել եմ իջել ներքև։ Այս Մարետաս ասում ա, հանկարծ այս պահին ինձ չնկարես, բայց իհարկե չեմ նկարում։ Տարբերություն կա սրանց մեջին, թե նույնն է։ Հունական կոֆե ենք եփում, ժողովուրդ, մի հատ հետաքրքիր բան։ Ես հենց գիտեմ իրա տուփը սենց ա, Մարետան ասում ա, ինքնաթիռի մեջ ա սենց եղել։ Մի հատ կոֆե դնեմ։ Այսօր ձեր հետ չեմ խմի, այսօր Մարետայիս հետ եմ խմելու։ Այս հոտը լավն էր, այ։ Հոտը լավն էր, էս համը։ Համը տենանք։ Մարետան ասում ա, իմ հունական կոֆեն եփի, ես իրան նենց լավ հասկացա, որովհետև ես էլ որ Ռուսաստան էի գնացել, իմ սև կոֆեն իմ հետ էր։ Ոյ, գույնն էլ ա, ինչ լավն ա։ Այ էս գույնի, հələ, լավ, կթալով ցույց կտամ։ Թունդ ես սիրեմ, Մարետ ջան։ Սովորական ժողովուրդ։ Հա որ հենց նենց տեղը չենք մենք իրար քիր ասեմ, ինքն էլ ա մեծ բաժակով կոֆե սիրում։ Ինքն էլ, ես էլ։ Ուրեմն, ես խմում եմ էս բաժակով, Սիրելի հետևորդներ ջան։ Մարետայիս հետ գնում եմ էս բաժակով։ Դրինք։ Մինչև մեր կոֆեն կեփի, նվերները ցույց տամ։ Էսա։ Հեսա, այ, էս գույնի կոֆե ա։ Էսքան լավ ա, Մարետա ջան։ Մի քիչ էլ։ Մի քիչ էլ։ Օրա։ Ահա։ Այդտեղ։ Դե բեր լա ես էլ թունդ եմ։ Տենում, что будет։ Դուք էլ ձեր կոֆեն դրեք։ Ու տենանք ինչ ենք անում։ Ուրեմն։ Ահա, էս։ Կոֆե ջան, դու քու հավեսով էփի։ Եկեք սկսենք Մարետայից նվերներից, սիրելի հետևորդներ ջան, քաղցր շոկոլադ, սենց բան, ու սենց բան։ Ասում ա, բագաժով չեմ եկել, այ մարդ ինչ բագաժ։ Ու նայենք, էլ ինչ ունենք։ Էլ ինչ ունենք, կարևորը սա կա։ Սիրում եմ շատ խոհանոցային։ Պատկերացնում եք, մարդը ընդեիք բերի ստեղ։ Բա դա ինձ համար ինչ արժե, աշխարհ ու կես, աշխարհ։ Բերել ա, ասում ա, քո սիրած կրեմն եմ բերել, իրար հետ կփորձենք ու կտենանք։ Հունաստանում ապրողներ ջան, ինձ թվում ա ծանոթ կլինեք։ Էլ չասեմ, բասա, բասա, անունն ինքը հուշում ա։ Love, love you։ Բույրը մի բան արժե, սիրելի հետևորդներ, ջան ու ջան։ Ուխ, ուխ, այ այս պահին ուղղակի չեմ ուզում, որովհետև խմորեղեն կա, չեմ դնում, Մարետաս չերևա, այդ մյուս նվերները ուր են, Մարետա ջան։ Այս Ալեքսիս նվերն ա։ Точно իրա հագով։ Իրիկունը փորձել ենք։ Սիրուն, որակով, լավը, այն որ խոսքերս չի հերիքում, թե ինչքան շնորհակալ եմ ես իրանց։ Էս, էս։ Ստե իմ նվերն ա, սիրելի հետևորդները, պիժամա։ Ստեղ էլ ամեն աստծու անգամը ինքը գա, միշտ մամայիս հաշվենկատ ա ալնում, էս էլ մամայիս համար ա բերել, չեմ բացելու, թող մաման գա, ինքը իրա ձեռով բացի, դրա համար չեմ բացում։ Նախորդ անգամ էլի շորով, դուխիով, չէ, Մարետ, ճիշտ եմ, չէ, հիշում։ Չգիտեմ, ասում ա, մամայի չափ եմ սիրում, ասում եմ, ապրես։ Էս, էս, սիրելիներ ջան, ստեղ նվեր ունենք նաև այս հենց սպորտային Երամի կողմից, էս սենց, էս է շալվարը, որակն էլի շատ-շատ լավը։ Էլ ինչ ունենք, Միլենայի դասընկերուհին համ գումար էր բերել, համ էլ Ալեքսիս դասընկերուհի Միլենան թարսասեցի, համ էլ գլխարկը, ուր ա բա այդ գլխարկը, Ալեքս։ Տենց հավես դրսից եկած բան ասա, սաստեի բան չի ու շատ-շատ լավն ա։ Մնացած նվերները գումարի կարգով են Մարետայի կողմից, իր երկու քույրիկների կողմից, Ալեքսիս դասընկեր ընկերուհիների կողմից, մամայիս կողմից։ Այդքանը։ Անցնենք կոֆեին։ Տենանք ինչ ենք անում։ Նաուրը, հələ մի հատ էս կոֆեի սերն էլ ա հետաքրքիր, սերը։ Հələ մամային զանգեմ, տենամ ինչ կանի։ Կգա թե չէ։ Դի ո՞նց ա եղանակը։ Մամա ասում է, ինչու հանգիստ։ Հանգիստ, հանգիստ։ Ուրբաթ օրը գնացել էի, ուրբաթը չէի գնացել։ Ասա բանա, որ երեխեքը շնորհավորել են։ Երեխեքը ինձ շնորհավորել են։ Այդ օրը, հա, այդ օրը գնացել էի, այդ օրն էլ մնացել էի տանը։ Ահա, դի ո՞նց ա եղանակը։ Հա։ Հա, ինչ որ տենց բան էր ասում։ Հա։ Հա։ Վայ մամա ջան։ Այ մամա ջան։ Սիրելի հետևորդներ ջան։ Հա։ Հաց ենք սարքում, եկեք հաց ուտենք։ Ուֆ, էս ինչ լավն ա եղել։ Էս աերոգրիլ ունենալը մի հատ փրկություն ա։ Ձենդ, ձենդ ա։ Քեզ դեռ չեմ նկարել, մինչև դու չուզես, քեզ նկարող չեմ։ Ու հանգիստ ֆրֆրա։ Ես իմ հետևորդների հետ եմ հլա որ զրույց անում, Մարետա ջան։ Ուզես։ Ասում եք բարևներ բոլոր հետևորդներին։ Անահիտի խոհանոցում այսօր հաց ենք ուտելու, հա, Մարետա ջան։ Քիր ջան։ Ոնց դուք եք սիրում ասել, հա։ Պարոն դու սիրում ես։ Ջան եմ ասել, հեյ։ Ջան եմ ասել, հեյ։ Так, մի հատ էլ էս, էսա ճուտիկ բուլիկն էլ տաքանա։ Էս սենց անենք։ Եկեք ցույց տանք, որ նենց էլ ա վարունգ ա, տնական վարունգ ա։ Տնական ու բնական։ Օպա։ Սիրելի հետևորդներ, ծնունդի տեղից ոչ մի բան չենք բերել, որովհետև մինչև 12 անց մենք ծնունդ ենք արել։ Հետո ես չեմ սիրում, որ տենց տեղերը փառք Աստծու մնացել էր, բայց չեմ սիրում, թողում եմ ու գալիս եմ, որովհետև իմ ճիշտը դա է։ Էս էս։ Համով թթու։ Թթու սիրուն խոտը մի բան արժե։ Տանից։ Իմ համաքաղաքացու խանութից գնա։ Գիտես չէ, որ Ալեքսը էս պանիրին անգամ մոտիկ չի գալի։ Ասում է, ես կովի պանիր եմ ուզում։ Ասում եմ, Ալեքս, սաղ պանիրներն են, իրան են դեղին պանիրն ա։ Սա չանախ ա։ Հա, միայն դեղին պանիր։ Հա ջան։ Հա, իրան ա, առանձին։ Հատուկ, հատուկ բալայ ա։ Հատուկ գանձ ա։ Իմ կյանքը։ Էս։ Իրական։ Էս, էս։ Վայ, կարմիր կամպոտ էլ ունեմ, դեռ չես սիրում, թե կարմիր կամպոտ։ Դեռ չեմ սիրում, իրան եմ սիրում։ Հա, ուֆ։ Մարինա եմ սիրում, ոչ եմ սիրում։ Ամենահամը բաները։ Հա, էն ա, էս պահինը դեղցի կամպոտն ա, բայց սառնարան դրա չի։ Ոչ, ջաղերին ա։ Լսի, դե մի քիչ էլ այդ ստալիչն ուզ լցնեմ առանց մայոնեզի։ Տենց համը կտենաս։ Զեյթունի ձեթ էլ ունեմ։ Կարանք դրին լցնենք։ Չէ, անում։ Առողջ ապրելակերպի մասնագետ ջան։ Ես տեսակ, տեսակ սարքել էի, մտածելով, որ դուր կգա իմ սիրելի Մարետան Չի ուզում։ Չի ուզում մայոնեզ։ Այս մեկը թթվասեր է, այս մեկը մայոնեզ է։ Սա սենց։ Սա էլ սենց։ Ճուտի, գնամ, ճուտի, գնամ։ Այ, բայց տղեկ հետ կարող է խանութ գնալ։ Ես է կգնամ քեռուս ունենամ։ Մեր շինանյութի խանութն եմ գնում, 5 րոպե չի քաշի։ Նես չի գնալ տեմ քար բերեմ։ Դուք ձեր տունը ուզում եք գնացեք, ուզում եք։ Նոր սիրելի հետևորդներ, սա մեր տունն է նայեք։ Առաջ մի հատ հաղորդում կարեմ, մեր տունը քո տունն է, թե ձեր Իմ տունը քո տուն։ Իմ տունը քո տունն է։ Տունը քո տունն է։ Եկեք, պլեջ ուտողներ ջան, եկեք, պլեջ եմ արել, հեյ, կարմիր, Շայ չուտող են։ ճռճռան, խրթխրթան, ոնց սիրում ենք ասենք, պա, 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 պա։ Շայ չուտող են, հա։ Հաստատ, բա սենց պլեջ չես ուտի։ Առաջ որ պեչքի վրա անում ենք։ Հա, բայց պեչկինը ուրիշ է, չէ, Մարետա։ Համը։ Պեչկի համն ու հոտը ուրիշ է, ուրիշ։ Ուրիշ է պեչկինը, ուրիշ է պեչկինը։ Ոչինչ։ Մեկնեցեք։ Կարևորը պատրաստված է մեծ սիրով ու սրտով։ Այո, սիրելիս, Ազիզ ջան։ Ահա, այս էլ դնենք մի քիչ էլ կարմրի, այս չափը գերազանցելի։ Մի 3 րոպե էլ նստի, նստի, Մարետա, ես կդնեմ։ Ես ձեր պուճուրն եմ։ Ասում է, էշ եմ, գեշ եմ, տան պուճուր չլեմ, չէ՞։ Կա տենց մի բան, հիմի Սիմոն վազի, Սիմոն տար, Սիմոն բեր, բայց մենք Սիմոնը չենք։ Լավ մարդկանց համար միշտ պատրաստ։ Չէ, Ազիզ, նստի։ Նստի, որ նստի։ Ուզում եք Երևան, տիկին Մարետա։ Տիկին Մարետա։ Սա մեր տիկին Մարետան, հա։ Բարև ձեզ, սիրելի հետևորդներ ջան, իմ սիրուն Անահիտս։ Այս սենց լավ մարդ է ինքը, մի Մենակ խոսքով։ իմանայիք ինչքան գեղեցիկ էր երեկ Անահիտս։ Շատ։ Երեկ լավ էր, քան որ այսօր։ Չէ, այսօր էլ ես գեղեցիկ։ Մի խոսքով, Մարետան էլ գործի Ես էլ գնաց։ Մարետան եմ։ Հունաստանից։ Մեր Հունաստանի հետևորդները շատերը գիտեն քեզ։ Ոխ, Որ ռուսերը ինձ ոնց գիտեն, են ասում։ Թող Այո, միանշանակ։ Սառավ, գնացինք հաց ուտելու։ Հետևորդներ ջան, ուրեմն հաճել եմ փուռ, հյուրերս պոնչիկ ուզեցին։ Այ եթե ուզեցին, ես էլ մի րոպե եկա առնելու։ Սև ամպեր են, ցուրտ ա շատ, մութ ա շատ։ Գնանք։ Պոնչիկ վայելել։